մենք կշարունակենք մեր զրույցները Սելյուն Գնցիրներ, այս պահուս մեզի հետ է Հոմի կենտրոնական վարչության Արենաբեթ, Գերուի Նայիրի Դերդերյան։ Բարև, ինչպես եք։ Լավ, դուք ինչպես եք։ Բարքաստո։ Բարի եկած եք Լիբանան։ Հույսով եմ, որ լավ ժամանակ պիտի անցնեք այստեղ, իսկ այս խորհրդաժողովի ձեր մասնակցության մասին մեզ ինչ կնկատեք, որքանով կարևոր կնկատեք, որ ուղեկից միությունները այսպես հավաքվին և որքանով արդյունավետ կտեսնեք այս ժողովի կայանալը, մանավանդ Լիբանանի մեջ ընկնելը այս անգամ։ Լիբանանի մեջ լալը սկսենք այնտեղ, շատ կարևոր է նկատի ունենալով Լիբանանի տնտեսական իրավիճակը եւ նաեւ մեր քաղաքներու ներդրումը դեպի Լիբանան եւ նաեւ Լիբանանի ներդրումը Սփյուռքին։ Ուրեմն քալով իդ այնտեղ ուր ծնունդ առավ շատ մեր ծրագիրները շատ կարևոր են։ Իսկ քալով համակումարին ուղեկից կազմակերպություններով մի կովկովի քալ եւ զրուցել եւ հասկանալ թե ամեն մեկ կազմակերպություն ինչ մարդահրավերներ ունի, ինչ հաջողություններ ունի եւ ինչ կրնանք իրար հետ դիսել եւ ինչ կրնանք բարելավել շատ կարեւոր է, որովհետեւ ԱԲԱԿ-ի հարաճնիմության եւ ԱԲԱԿ-ի տեսլականին համար շատ շատ լավ ուղղություն են ստեղծել։ Ու մենք քիչ առաջ էր խոսենք այս մասին երկու զրուցակիցներս ասելին, որ որքան քետնի վրա լալ այստեղ ժողովի ներկա գտնվելը, որքանով այսպես ավելի լավ միջոց մները, որ թե մանդիման գնստիկ մարդոց հետ եւ իրենց յուրաքանչյուրի ասենք մարդահրավերներ, դժվարություններ եւ իրագործումները գտնեն, գործակցության ճաշտը կարծեք ավելի ճյուրանակ, ավելի մատչելի դառնա եւ ավելի հասկանալի դառնա, համաձայն եք։ Շատ համաձայն եմ։ Երբ որ այսինքն իրականության մեջ ամեն մեկ ուղեկից կազմակերպություն կդարվի իր դարեկան աշխատանքներով, իր քաղաքային հարցերով եւ երբեք չենք մեկ քայլ ընդերթար եւ նայել, որ ուղեկից կազմակերպությունները ծերծերքի դալով իսկապես կրնան իրարու օգտակարել լալ եւ փոխանակ հարցեր առանցին լուծելու միասնապար կրնանք հաջողություններ գտնել։ Ինչ է ձեր կարծիքով հիմնական գրաբականը ուղեկից միություններու գործերու համար, այսինքն ծրագիրներու համագործակցության։ Ինչ պետք է լավորվեսի մեր ուղեկից միություններու այդ գաբը ամուրը։ Վերջի վերջո մեր ուղեկից միությունները, որ գազնաված են Սփյուռքի մեջ, գազմված են մեկ նպատակով՝ հայաբախպանում։ Հայաբախպանում եւ նոր սերունդի դասերանություն։ Եվ եթե ամեն մեկս զիջինք քիչը եւ համակորձակցության այդ կարեւորությունը նշենք, կգնանք իրարու ծերծերքի դանով, շատ ավելի հարաճ էր տալ, շատ ավելի օգտակար էր լինել եւ արի թե չի դալ, որ թշնամին մեզ երբեք ոչնչացնի։ Մենք զորավոր ենք այդ